Ինչպես անել, որ և վարորդները գոհմնան, և ոստիկանները։ Այս խնդիրը լուծելու համար ազգային ժողովը այսօր լսումներ էր հրավիրել։ Ոստիկանության ներկայացուցիչները վկայակոչեցին ոլորտում իրականացրած բարեփոխումները, մասնավորապես ճանապարհներին տեղադրված տեսագրող սարքերն ու արագաչափերը։ Մենք ունենք շատ այսպես ուրախալի արդյունքներ, հատկապես հետևանքների ճանապարհատրանսպորտային պատահարների իմաստով։ Այսպես 2011 թվականի 11 ամիսների համեմատությամբ 12 թվականի 2011-12 ամիսները տեղի ունեցած պատահարների քանակը իհարկե աճել է 5-ով, սակայն զոհերի թիվը նվազել է 19-ով։ Արթուր Օսիկյանի կարծիքով պատահարների թիվը մեծացել է, քանի որ ամեն տարի 30,000-ով ավելանում է տրանսպորտային միջոցների թիվը։ Աքիլես ավտովարորդների իրավունքների պաշտպանության կենտրոնի նախագահ Էդուարդ Հովանիսյանը թեև դրական է գնահատում ոստիկանության իրականացրած բարեփոխումները, սակայն գտնում է, որ վարորդը իր կատարած խախտումների մասին պատշաճ չի ծանոցվում։ Պատշաճի ծանոցումը փոխարինվել է ծրարի վրա փոստատարի կատարված գրառմամբ, որպես հետևանք Վարորդը անկախ իր կողմից բաց է թողնում վարչական ակտի բողոքական ժամկետը։ Բացի ոլորտի ներկայացուցիչներից պատգամավորները ևս հարցեր ունեին ոստիկանությանը։ Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավոր Արայիկ Հովանիսյանին հետաքրքրում էր, թե ինչպես արագ վերացնել վթարից հետո դեպքի վայրում ապահովագրական ընկերությունների աշխատանքի արդյունքում առաջացած խցանումները։ Կարծես թե արդեն նորաձևություն է եղել, լուսաբանվում է ոչ թե պատահարների կանխարգելումը, այլ պատահարները։ Իսկ ժառանգության պատգամավոր Թևան Պողոսյանը փոխոստիկանապետ Արթուր Օսիկյանի ուշադրությունը հրավիրեց ճանապարհային ոստիկանի այսօրվա կերպարին։ Ըստ նրա, ճանապարհային ոստիկանը դեռևս ընկալվում է որպես պատժիչ, այլ ոչ թե կանխարգելիչ կերպար։ Դեռ չեմ լսել մի պատմություն, որ մեկը պատմի մյուսին, որ այ չգիտեի ճանապարհը կանգնեցրի, հարցրեցին, ուղեցին, տարան կամ փորձեցին կանխել։ Նարինե Ռիչյան, Սևակ Մեսրոպյան, ԱՊՖ։